Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Վտանգ կա հիմա Հայաստանի իշխանությունը պնդում է որ ռազմական էսկալացիա է հարցերը սադրող հարցեր մի տվեք տվեք հերթականությամբ կարող են արալ ես ձեր ցույց տվությամբ նախորդող հարցերից մեկին պատասխանեմ ու կարող եք մտնել մեր տարածք օկուպացված է ջեր ու Եղարքունի քսյունի հարց է տալիս հանրությունը ինչ է անում գլխավոր շտաբի պետը մեր հայրենիքի անվտանգության եւ մեր օկուպացված տարածքները հետ վերադարձնելու գլխավոր շտաբի պետը ռազմական Հնարավորությունների սահմաններում կատարում է իր արչև դրված խնդիրը։ Մարտական գործողությունների ընթացքում գլխավոր շտաբը կառավարում է մարտական գործողությունները։ Պարոն Ասրիան, իսկ ինչ վերաբերում է ձեր հարցադրումներին, թե ինչ է անում հակառակորդը մեր տարածքում, այդ հարցին ես ձեր չեմ պատասխանում։ Ինչու՞, ախր դուք եք պատասխանատուն ոլորտի, պարոն Ասրիան, գլխավոր շտաբի պետը դուք եք։ Լսեք, հարգարժանս, այդ հարցադրումը դուք եք պատասխանատու, դուք եք պատասխանատու, այդպեսի հարցերն ես մի տվել, դուք էլ եք պատասխանատու։ Շատ լավ, բայց ի պաշտոնը ես չեմ գլխավոր շտաբի պետը, դուք եք։ Կարող եք ստանձնել գլխավոր շտաբի տիպը ու պարտականություն պատասխանատու։